Լոռու մարզի ծաղկաշատ համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Կա նաև խմելու ջրի արտաքին ցանցի նորոգման հարց։ Համայնքը գազաֆիկացված չէ, էլեկտրասյուները նորոգման ենթակա են։ Համայնքի ղեկավարի խոսքով գազաֆիկացում առաջնային խնդիր չէ, քանի որ ֆինանսական մեծ ներդրում է պահանջում։ Ծաղկաշատում չկա նախակրթարան, իսկ դպրոցում կա համապատասխան մասնագետների կարիք։ Գյուղացու զբաղվածության հարցը իր լուծումը մասնակիորեն ստանում է Թեղուտ համայնքում, մի մասն էլ զբաղվում է անասնապահությամբ։ Ծաղկաշատում 75 տնտեսություն և 270 բնակիչ կա։ Գյուղի ճանապարհի խնդիրն է առաջնային խնդիրը։ Ծրագրեր չկան, էլի փոքր համայնքա ծրագրեր չկա, էլի 9 կիլոմետր ճանապարհը, որը ասենք փոսելու, էլի փոսալցումներ ա պետք։ Մի որոշ չափով ասֆալտապատում արածա, բայց դե ոչ լրիվ, էլի։ Ճանապարհի խնդիրն ա հիմնականում առաջնայինը։ Անի Հարությունյան, Մոլորակ,